Նախ արձանագրենք մի բան, որ մենք այս ընտրարշավի պարագային, որ տեսնելու ենք, հաստատվեց այն թեզիսը, երբ նաև այս դահլիճում հնչել է, որ եթե երկիրը կուսակցական քաղաքական համակարգով կայուն զարգացած օրգանիզմ չունի, անթույլատրելի անցնել ուրեմն խորհրդարանական հանրապետության մոդելի։ Սա եղել է եւ հիմա նաև այն որ լսում ենք դեպքերը սպանություն, փորձեր, դանագարություններ, ուրեմն կյանքի գնով խորհրդարան մտնելու եւ ուրեմն կողոպուտի մասնակցելու համար, որտեղ այդտեղ ուրիշ բան չկա բացատրելու, դա ապացուցում են, բայց հիմա կա այնիշ որ կա։ Հիմա քաղաքագիտության մեջ երկու շերտ կա։ Քաղաքական կառույցներն են պայքարում նորմալ վիճակով, բայց Հայաստանում ըստ էության կա խմբերի շահերի բախում։ Այսինքն պայքարող հիմնական զանգվածները միավորվել են խմբերի շահերի մեջ կամ շահերի խմբի մեջ։ Սա իսկական քաղաքագիտական հասկացություն է, հուսանք, որ գործընթացը կքաղաքականանա, որովհետև եթե դա մնաց ոչ քաղաքական գործընթաց, ինչպես որ սկսվել է, չէ, ուրեմն մենք կունենանք շատ ավելի վատ վիճակ։ Մանավանդ խորհրդարանական հանրապետությունում կայուն այդ համակարգի բացակայության պայմաններում երկիրը դառնում է անկայուն, խորհրդարանական ընտրություններն օրորի եւ այլն եւ այլն։ Հիմա սա հայտնի բան է, բայց հիմա սկսված մի բան է։ Ես օրինակ կարծում եմ, սա օրինակ սկիզբ է, ես առաջին անգամ եմ խոսում եւ շատ լավ սկիզբ է, քաղաքագիրտ ուրեմն ձևով նստել, բանավիճել, խոսել եւ այլն։ Պիտի վախենանք թե չէ, պոպուլիզմ է չէ, այդ գնահատականը ես առաջարկում եմ չտալ, ինչու։ Ժողովուրդը եւ ընտրողը կոնկրետ քաղաքացին ով քվե է տալու, նա շատ լավ կգողնորոշվի։ Եթե պոպուլիզմ է եւ եթե ժողովրդին այդ պոպուլիզմը դուր է գալիս, նա քվեով դա կհաստատի։ Նույնիսկ դա, եթե որևէ մեկը անցյալում խավարան պիտի անցներ եւ չի անցել առայժմ չի հաջողել, ելի ժողովրդը վերամունքը կարտահայտվի։ Ես այս հարցերով վտանգ չեմ տեսնում։ Դրա համար պետք չի ինձ թվում է, որ քաղաքական գործընթացի բովանդակությունը պետք է վերհանվի։ Երկրի պետական շահերի տեսանկյունից, որոնք պետք է ճիշտ հասկացվեն, որտեղ կարելի է պետական շահերից խոսել եւ դա շատ սխալ թյուրկերով ձևակերպել, դրա շրջանակներում առաջադրել առաջնահերթությունների հարցերը։ Էս է որ ես կուզենայի, որ մենք ընկալեինք եւ գնայինք առաջ։ Ինձ թվում է, որ այստեղ մի բան, պոպուլիզմ եւ այլն, ես ընդհանրապես շուտել եմ ասել, կարծում եմ, որ մենք Ղարաբաղի հարցի քննարկման, Արցախի խնդրի քննարկման վրա չպիտի բևեռանանք, որովհետեւ այդ հարցը լուծել է Արցախի ժողովուրդը լուծել է եւ Հայաստանից խոսակցություններ նույնիսկ եթե մեծ բաների գնան, քրեորեն դադարեցելի են, ինչու։ Այդ պետության ներքին գործերին խառնվելու փորձեր չպետք է լինեն, ինքը կայացած է։ Հիմա դրա համար կարծում եմ օրակարգը լավ ինձ թվում է, որ պետք է լավ ձևակերպվի, առաջինը ներքին խնդիրներ։ Ներքին խնդիրների մեջ իմ պատկերացումը հետեւյալն է։ Ուրեմն աշխարհական կապիտալի ուժի սահմանափակում եւ ազգային արդյունաբերական բուրժուազիայի ստեղծում։ Սա նշանակում արդյունաբերության վերագործարկում 1, ուրեմն երկրորդը պետք է լինի գյուղատնտեսության, ֆերմերային տնտեսության կայացում, անպայման, նորից պիտի սահմանափակվի ներկրումը եւ ներկրողը։ Ուրեմն դրան ավելացրած Հայաստանը պետք է ոչ թե հույսը դնի արտասահմանից եկած գիտական կոնցեպցիաների եւ կոնցեպտների վրա, դա էլ պիտի ընդգրկվի, այլ ներքին համալսարանական համակարգի զարգացում, գիտություն եւ այլն։ Եվ ազգային մշակույթի պաշտպանություն։ Ինձ թվում է, որ ճիշտ կլիներ, որ մենք բևեռանանք այս հարցերի վրա։ Մնացածները օտիմիջի հարցեր են, շատ հարցեր, եւ եթե մենք այս դինամիզմը կվերցնենք, կարծում եմ կշահենք, իսկ քաղաքացու մասին մտածել պետք չէ, ինքը շատ լավ կհասկանա, ես իրեն խաբում եմ, թե չէ։ Այսօր էլ ինքը կորոշի, ես խաբող եմ, թե չէ։ Իսկ ես անձամբ մի տեսակետ կարող եմ ասել։ Ռուզվելտից մի բան հիշեցնեմ, Թեոդոր։ Նա ցեղասպանության նախօրյակին հայերի հարցը շատ լավ գիտեր։ Ասում է, որ դիմում են իրեն օգնության հարց կա եւ այլն, Վիլսոնից առաջ է։ Եվ ինչ է ասում։ Ասում է հայերը չափազանց պացիֆիստ են, թուրքերը ընդհանրապես միլիտարիստ են։ Ես ասում եմ հաջորդի ապական չեմ տեսնում։ Ես այդ ձեր քննչանար պատմական գնահատական։ Ուզում եմ ասել, այդ հարցերը չպետք է շարժել։ Ես խաղաղության կողմ եմ, բայց ես ուզում եմ այսօր բանակ գործողությունները սկսի շարժվի առաջ։ Ընդ որում, զիջումը եւ փոխզիջումը Հայաստանում փոխզիջումը հասկանում են հայկական կողմի զիջում։ Չկա այդպիսի բան։ Պիտի շարժվել եւ տեսեք, որ ընթരാճ կգան եւ դաշնակիցներ, եւ պետություններ, եւ